Խորհրդարանական ընդդիմությունը ամեն ինչը ցանկանում է միջոց դարձնել իշխանությունը զավթելու համար, անգամ համավարակը։ Համաճարակի իրավիճակը Հայաստանում անվերահսկելի է դարձել, ինչի մասին վկայում են մահացության և պատվաստումների ցուցանիշները։ Այս անկառավարելի իրավիճակին հակառակ խորհրդարանական ընդդիմության մաս կազմող Հայաստան Դաշինքը հայտարարել է չարաբաստիկ հայտարարության 1 տարին լրանալու օրվանից նոյեմբերի 9-ից զանգվածային հանրահավաքներով փողոցային պայքարի վերսկսման մասին, պահանջելով վարչապետի հրաժարականը և նպատակ ունենալով վերցնել իշխանությունը։ Այս որոշման համար որպես պատճառ խմբակցությունը մասնավորապես նշել է, որ հանրահավաքները իրականացնելու են ոչ թե գաղտնի հերթական փաստաթղթերի Փաշինյանի կողմից հնարավոր ստորագրման տեղեկությունների պատճառով, իբր թե կանխելու այդ ամենը, այլ հանրահավաքներն ընդհանրեն ընդդիմության փողոցային պայքար ազդարելու նպատակ ունեն։ Ուշագրավն այն է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ նույն ընդդիմությանը խորհրդարանի դահլիճում առաջարկեց փակ ձևաչափով հանդիպում անցկացնել, որի ժամանակ ընդդիմադիրները հնարավորություն կունենան տալ քննարկել իրենց հուզող բոլոր հարցերը, ինչպես նաև հարցաղեց, թե որ ուժը կարող է հայտարարել, գալով իշխանության իզորու կլինի չեղարկել նոյեմբերին հայտարարությունը։ Հարցին պատասխան դահլիճից այդպես էլ չլսվեց, բայց հանդիպելու առաջարկը երկու ուժերն էլ մերժեցին։ Քաղաքացու որոշում կուսակցության նախկին անդամ Գարեգին Միսակյանը մեզ հետ զրույցում նշեց, որ իր համար զարմանալի չէ ոչ համաճարակային այս իրավիճակը, ոչ էլ ընդդիմության դիրքորոշումն ու վարքագիծը, որովհետև ըստ նրա այս խորհրդարանը թե արտացոլում է ինչ-որ չափով մեր ժողովրդի քաղաքական մտածողությունը և հասունությունը, սակայն պետականաշինությունից հեռո անառողջ վնասակար է։ Միսակյանի կարծիքով այս ընդդիմության բնույթն այնպիսին է, որ չի կարող հաշվի առնել անգամ հարազատ, սիրելի մարդկանց առողջությունն ու կյանքը, ընդհանրապես մարդկանց կյանքերը փրկելու անհրաժեշտությունը, որովհետև ամեն ինչը ցանկանում է միջոց դարձնել իշխանությունը զավթելու համար։ Մեր զրուցակիցը համոզված է, ընդհանրապես ամբողջ քաղաքական դաշն է ոչ պետականամետ, ամբովանդակ և անգաղափարական, այդ թվում իշխող ուժը, որը ևս չունի այդքան կարողություն գաղափարական հարթություն մեջ մնալու և արդյունավետ կառավարելու բավարարում իշխանության ապահովման խնդրի լուծելով։ Գալով համավարակին, Միսակյանը նշեց, որ իշխանությունը նախ սխալ թույլ տվեց, իսկ սկզբանը չգիտակցելով և լուրջ չվերաբերվելով համավարակի սպառնալիքներին, ապա չկարողացավ կառավարել պատվաստանյութերի պատվաստման հանրայնացումը։ Իրազեկումն անգամ այն բանից հետո, երբ պատվաստանյութի խնդիր չունեինք, նա, որպես իշխանության կողմից սխալ, ոչ օրինակելի վարքագից մատնանշեց համավարակի սկզբում սահմանադրական հանրաքվեի համար քարոզարշավ անցկացած, որի ընթացքում վարչապետը ժողովրդի առաջ կատակում էր, թե ուղիով կամ նմանատիպ այլ միջոցներով կկարողանանք վիրուսը հաղթահարել։ Ցույցերի վերաբերյալ կասեմ, որ ընդդիմադիր ուժերի իշխանությունը վերականգնելու ռևանշիստական պայքարում շոշափելի հաջողության չեն հասնի, որովհետև չեմ կարծում նրանց վստահող հավատացող համակիրները, եթե չեն նվազել, հատկապես չեն շատացել։ Հուդա կարտահայտվի այդ ցույցերում, ընդգծեց Գարեգին Միսկարյանը, այս մասին գրում էր առաջին ՀՄ։ Նախիջևանում ադրբեջանցիները եւ թուրքերը իրար են բախվել։ Մեծ բախումը տեղի ունեցել ադրբեջանցների և թուրքերի միջև։ Ասում են, որ պատճառը եղել է այն, որ թուրքերը, ովքեր որ մեկնել են Նախիջևան, դժգոհության ալիք են բարձրացրել և ադրբեջանցներին մեղադրել են, որ ադրբեջանցիները չեն ցանկանում իրենց օգնել աղետների դեմ պայքարելու հարցում։ Ապերախտ են, Ադրբեջանը չգնահատեց Թուրքիայի մեծ ջանքերը, որոնք ներդրվել էին Լեռնային Ղարաբաղում պատերազմը հաղթելու համար։ Իհարկե, Ադրբեջանը չի գնահատել, և սա էլ տանելու է թուրք-ադրբեջանական նոր բախումների։ Պետական մակարդակով է Թուրքիան դժգոհություն հայտնում Ադրբեջանից, և որը հաջորդելու է նաև քաղաքացիական պատերազմները։ Թուրքերը մեծ դժգոհության ալիք են բարձրացրել և ադրբեջանցների այդ բախումների են գնացել Նախիջևանում, փորձել են փակել Թուրքիա-Նախիջևան սահմանը, ինչին որ խոչընդոտել են պետական աշխատողները, որ Ադրբեջանի համար մեծ խայտարակություն տեղի չունենա և փորձում են այս ամեն ինչը ծածկել, որպեսզի միջազգային հանրությունը չտեսնի, թե ինչպես են թուրքերն ու ադրբեջանցները բախվել իրար, և այս իրավիճակում առանձնանալու են թե Թուրքիան, թե Ադրբեջանը։ Ըստ էության, Ադրբեջանն այլևս Թուրքիա անունով պաշտպան չունի, և Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանն այլևս պետք է զգույշ գործի, բանակցություններում լինի ավելի կորեկտ և պետք է փորձի լարվածություն մտցնել սահմանին, որի տակից հաստատ առանց Թուրքիայի չի կարողանալու դուրս գալ։ Ադրբեջանը միանշանակ առանց Թուրքիայի է մնացել, չնայած նրան, որ եթե անգամ Ադրբեջանը և Թուրքիան այս օրերին ունենային փայլուն հարաբերություններ, միևնույն է, էլ Թուրքիան այլևս չունի այդ ուժը և լծակները, որով կկարողանա Ադրբեջանին այնքան մեծ աջակցություն ցուցաբերել, որ ցուցաբերել էր պատերազմի ժամանակ։
Այո, Թուրքիան պատերազմի ժամանակ Ադրբեջանին տվեց ամեն ինչ, բայց այսօր Թուրքիան կորցրել է այդ ամենը։ Հրդեհները եւ ջրհեղեղները Թուրքիային ամեն ոլորտին հարված են հասցրել, եւ թե բանակին են, թե վնաս հասցրել, թե տնտեսությանը, եւ այս շրջանում Թուրքիայի վերականգնումը առաջնային է թուրքերի համար, այլ ոչ թե Ադրբեջանի նոր պատերազմում նոր աջակցություն ցուցաբերելը։ Ադրբեջանին աջակցություն բնականաբար այլևս չի կարող լինել։ Թուրքերը սա ուղղակի բացառում են։ Թուրք-ադրբեջանական բախումը կարող է ավելի խորանալ եւ մեծանալ։ Թուրքերը պահանջում են, որ Ադրբեջանը ետ վերադարձնի այն, ինչ Թուրքիան տվել է Ադրբեջանին պատերազմի ժամանակ։ Այդ աջակցության դիմաց Թուրքերը կոնկրետ բան են ուզում, ինչ Ադրբեջանը չի կարողանում տալ։ Ադրբեջանի համար այսօր առաջնայինը հաղթանակը պահելն է, իսկ դա ամենադժվար գործն է լինելու։ Ադրբեջանը չի կարող բանակցություններում մինչև վերջ պահել իր հաղթողի դիրքը եւ այդպես շարժվել դեպի առաջ, եւ չմտածի, որ ինչ-որտեղ կարող է նաև հայկական շահ ներկայացվել։ Նոյեմբերի 9-ի պայմանագրում հստակ կետեր են ներգրավված, որոնք Ադրբեջանը խախտում է։ Ռուսաստանի Դաշնությունը բավականին լավ ուղերձ հնչեցրեց, ասաց, որ բոլոր գերիները պետք է վերադարձնեն բոլոր քարտեզների դիմաց, եւ ըստ Ալիևի այդ քարտեզները 25%-ով են ճշգրիտ։ Այդ քարտեզները Հայաստանը պետք է պատրաստ լինի Ադրբեջանին տրամադրել այն դեպքում, երբ բոլորը վերադարձվեն, անգամ այն մարդիկ, ովքեր ապօրինաբար եւ անհիմն մեղադրանքներով դատվել են, ովքեր այսպես ասած խաղաղ բնակիչներ են եղել եւ խաղաղ փրկարար ծառայություններ են փորձել մատուցել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, եւ պատահաբարել հայտնվել են այն տարածքներում, որոնք արդեն իսկ հանձնված են եղել Ադրբեջանին։ Այս մարդկանց բռնել 20 տարի դատում են, եւ այստեղ Հայաստանից որևէ արձագանք չկա պետական մակարդակով։ Սա ուղղակի խայտարակություն է։ Հայաստանն անգամ Ռուսաստանի Դաշնությանը այս հարցով չդիմեց։ Ահաբեկիչների անվան տակ Ադրբեջանը դատում է բարի ծառայություններ իրականացնելու նպատակով Լեռնային Ղարաբաղ մեկնած հայերին։ Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել հենց հիմա, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ռուսաստանի արտգործնախարարի խոսնակ Մարիա Զախարովան պատասխանել է Ալիևին։ Ալիևն ասել է, որ Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանին անվճար սպառազինության տրամադրելը վատ է անդառնում եւ չպետք է Ռուսաստանը նման քայլ անի։ Զախարովան հայտարարել է պատասխան Ալիևին, որ դա Ռուսաստանի ինքնիշխան իրավունքն է, եւ այդ իրավունքով Ռուսաստանի Դաշնությունը ինչքան ցանկանա համագործակցելու է այլ երկրների հետ, եթե դրանք բխում են այլ երկրների շահերից։ Այսինքն ուզում է ասի, որ հայ-ռուսական հարաբերությունների մեջ Ալիևը չպետք է քիթը խոթի, եւ ռուսներն ու հայերը ինչպես իրենց հարաբերությունները կդասավորեն, դա իրենց խնդիրը չէ։ Եվ եթե Հայաստանը Ադրբեջանին այսքան ժամանակ հանդուրժել է եւ այս բոլոր հանցագործություններով տարել է Ադրբեջանին, ուրեմն Հայաստանի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի դուրս տվածները շատ ծանր են անդառնալու Բաքվի համար։ Ադրբեջանում մտածում են, որ Ռուսաստանի Դաշնությունն իրենց թշնամին է, ռուսներն աջակցում են հայերին, ուրեմն ընդդեմ Ադրբեջանի են։ Ըստ էության Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, Հայաստան այսպես են Ադրբեջանում մտածում, բայց դա այդպես չէ։ Ռուսաստանի Դաշնությունը երբեք Լեռնային Ղարաբաղը Հայաստանի համար չփահեց, ահաբեկիչներ չբերեց, պատերազմի ժամանակ իր սպառազինությունը եւ զորքը Լեռնային Ղարաբաղ չմցրեց ընդդեմ Ադրբեջանի։ Ռուսաստանի Դաշնությունն ուզում էր խաղաղ կարգավորում եւ պատերազմի ընթացքում գնաց այդ բանակցություններին մինչեւ վերջ պայքարեցին, որ մի օր Ալիևի վզից բռնած տանեն բանակցությունների սեղանին նստեցնեն։ Ալիևը չէր գնում։ Ինչու՞, որովհետև ըստ էության հաղթում էին, եւ հաղթելու դեպքում ինչի պետք է Ալիևը գնար բանակցեր, որ պատերազմը կանգնի։ Ալիևն ուներ կոնկրետ երաշխիքներ իր բանակից, որ հաջողությունն ավելի մոտ է, քան իրենք կարող են պատկերացնել։ Այսինքն հասել էին հիմնական նպատակին, հասել էին Շուշի, եւ իմաստ չեն տեսնում պատերազմը կանգնեցնելու Հայաստանի հետ համագործակցություն գնալու, բայց իրենց բերեցին այնպիսի փաստաթուղթ, որ Ադրբեջանին ձեռք էր տալիս պատերազմը կանգնեցնել։ Ադրբեջանը ստացավ այն, ինչ երազում էր, առանց պատերազմ, վերցնել մնացած տարածքները, ստանալ այն, ինչի մասին երազում էր։ Այդ դեպքում զորքը կմնար իրենց սպառազինությունը կխնայի վեր եւ ժամանակ կխնայի վեր, իսկ Հայաստանի համար այնքանով էր լավ, որ Հայաստանը էլ զոհեր չէր տա։ Այդ դեպքում պետք է նաև գերիների փոխանակում լիներ, եւ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը կոչ է անում Հայաստանին մինչև վերջին գերին պահովող անձանց փոխանակել, նաև տրամադրել վերջին ականների քարտեզները, որոնք կան։ Բոլորը բոլորի դիմաց, ոչ մի գերի Ադրբեջանում, ոչ մի ականապատ քարտեզ Հայաստանում,
Ըստ էության ականապատ քարտեզների մասին խոսքը գնում է այն տարածքների մասին, որոնք գտնվում են ադրբեջանական զորքի թիկունքում, այսինքն դեռևս պետք չեն դրանք։ Պետք են նրանով, որ մենք կարող ենք մի պաս փոփանք ապրել, որ Ադրբեջանում քանի զինվոր պայթե ծականների վրա, բայց դրանով Լեռնային Ղարաբաղը չի պաշտպանվում, Հայաստանը չի պաշտպանվում։